Հանրապետության նախագահը, հայոց եկեղեցու գահակալը, խորհրդարանի նախագահը, հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեթրակյանը, աշխարհի տարբեր երկրներից Հայաստան եկած բարերարները մարզը համերգային համալիրի դահլիճում էին։ Մեկնարկում էր հայկական բարեգործական ընդհանուր միության 87-րդ գումարման հավաքի հանդիսավոր երեկոն։ Պերճ Սեթրակյանը բեմ հրավիրեց Հանրապետության նախագահին ու հայոց կաթողիկոսին։ Հանրապետության ղեկավարն անդրադարձավ հայրենիքում և Սփյուռքում միության ավելի քան մեկ դարի ազգանպաստ գործունեությանը, հաջողություն, ուժ և եռանդ մաղթեց միության բոլոր անդամներին, հայրենիքի զորացման, ինչպես նաև Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդման ուղղությամբ իրականացվող ամենօրյա աշխատանքներում։ Բարձր եմ գնահատում հայրենիքի հանդեպ կառույցի անդամների նվիրումն ու աջակցությունը, ինչպես նաև հայրենիքում և Սփյուռքում միության ջանքերով իրականացվող ազգանպաստ գործունեությունը։ Մեր օրերին ձեր ակտիվ գործունեությամբ դուք կերտում եք հայկական բարեգործական ընդհանուր միության նորագույն պատմությունը, դառնալով հայոց պատմության մի արժանի մասը։ Կգան ժամանակներ, և ապագա սերունդները կհավերժացնեն նաև այստեղ ներկա շատ-շատերի անունները և ոգեշնչվեն ձեր գործերով ու ապրած կյանքով։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն ու նախագահ Սերժ Սարգսյանը գնահատանքով անդրադարձան Սիրիա-Հայությանը միության ցուցաբերած աջակցությանը։ Վեհապար հայրապետն իր օրհնությունը բաշխեց հայկական բարեկորցական ընդհանուր միության համագումարի մասնակիցներին։ Աստուծո ողորմությամբ մեր հայրենիքը ազատ է և ամրանում ու զորանում է, դառնալով հնարանն ու պատվարը հայ կյանքի։ Այս հուսարատ օրվա տեսիլքով է ապրել, նեղությունների համբերել և իր կյանքը վերափոխելու ջանքեր գործադրել մեր ժողովուրդը։ Մեր այս օրը և լուսավոր գալիքը կերտելու, մեր իղձերը մարմնավորելու վստահությամբ են ծնուն դարել ազգիս զավակների միմյանց հանդեպ խնամքի և հոգացության, ազգապահպանման ու հայրենաշեն գործերը։ Դրանք լուսազգեստ վկայություններն են վաստ հայրենյաց, վաստ Իսուսի մեր անխախտ հավատքի, որով տաճարացել ենք իբրև եկեղեցի, ազգ ու երկիր։ Եվ պիտի շարունակենք լինել, առատացնելով ու արգասավորելով երկնային օրհնությունն ու շնորները մեր կյանքում։ Արդար ու բարի մեր բոլոր գործերում շնորն ու ողորմությունն են մեր տիրոջ, որ հավատավոր սրտերում ծագեցնում ու հաստատում է մեր ձավորի հանդեպ սերը և գովարժան արդյունքներով պսակում ջանքն ու վաստակը բարեգործների։ Ձեր նախանձախնդրության, ազգաշեն ու հայրենասեր գործերի գնահատանքով հայրապետական մեր օրհնությունն ենք բերում ձեզ, հայկական բարեգործական ընդհանուր միության բոլոր նվիրյալներին և երախտավորներին։ Հայցում ենք Աստծո շնորհն ու օրհնությունը ձեր կյանքին ու գործերին և հայկական բարեգործական ընդհանուր միության առաքելությանը։ Եվ ինքը, մեր Տերը Հիսուս Քրիստոս և մեր Հայրը Աստված, որ սիրեց մեզ և տվեց հավիտենական մխիթարություն և բարի հույս, իբրև շնոր, թող մխիթարի և հաստատ պահի ձեր սրտերը ամեն բարի խոսքի և գործի մեջ, օրհնյալ և արդյունավոր ընթացք համագումարի աշխատանքներին։ Պողոս Նուբար Փաշա, Գալուստ Գյուլբենկյան, Զարեհ Նուբար, Արշակ Կարագոզյան, Ալեյք Մանուկյան, Լուիս Սիմոն Մանուկյան, Պերճ Սեթրակյան։ Նրանք միության տարբեր տարիների ղեկավարներն են։ Հայկական բարեգործական ընդհանուր միության գործունեության կարևոր առանցքն է համագործակցությունը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հետ։ Բարերարների աջակցությամբ և Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ջանքերով եկեղեցիներ են կառուցվել, վերականգնվել, կրթական հաստատություններ հիմնվել։ Այս ամենը ներկայացնող տեսաշարը պարբերաբար հայտնվում էր ողջ երեկոյի ընթացքում։ Հայկական բարեգործական ընդհանուր միության հանդիսավոր երեկոյին հնչեց Ալեքսանդր Հարությունյանի տոնական նախերգանքը։
Մելիք Մավիսակալյանի «Ջան Հայաստանի» կատարման ժամանակ պետական ֆիլհարմոնիկ նվագախմբին միացավ նաև Մայրաթոր Սուրբեջ Միածնի և Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հայոց տների միասնական երգչախումբը։ Համաշխարհային գանձեր օպերային արվեստից Լուջերո Լեոն Կավալո, Ալֆրեդո Կատալանի, Էդուարդո Կուրտիս ներկայացրին օպերայի և բալետի ակադեմիական թատրոնի մեներքիչները։ Ֆիլհարմոնիկ նվագախումբը Արա Գևորգյանի հետ հնչեցրեց բագարան և ծովից ծով գործերը։ Այնուհետև Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության պատվիրակները ծափահարեցին բալետի արտիստներին՝ մեներքիչ Շուշան Պետրոսյանին, նվագախմբին։ Սքանչելի գործն է Բարեգործականի նրաձը, այս պրոգրամները անհավատալի են։ Եվ շատ ուրախ ենք, որ այսօր հոսենք եւ զվարճացանք աս քերեցիկ պրոգրամին։ Ամեն անգամ մեր միությունը միշտ քերազանցած ենք զինք, իսկ այսօր աս համերգը արդեն անկայն ոգևորիչ էր, անկայն քերեցիկ էր, որ չեմ գնար արտահայտվել։ Բալերինան, երգչուհին, երգողը, Շուշանը, այդ երեխաները, որ մենք նասեմ։ Բարեգործականի մեջ ծնած եմ, 59 տարեկան եմ, 59 տարվա անդամ եմ Բարեգործականի։ Հբարդ եմ այդ միության պատկանելուս, մեր գրտությունը, հայցի տաստերակությունը բոլորը ստացեր ենք Բարեգործականի դպրոցներում մեջ։ Ամեն երկերը, որ ես բիզիկություն ես մինչև հիմա գլսեմ, որ լմանցրենք որկստրավով կստալսել երկով և բարով և միզիկով։ Մարզահամերգային համալիրի ճեմասրահում հայորդած տանսաներն էին, տարբեր քաղաքներում գործող այս հաստատությունները Մայրաթոր Սուրբեջ Միածնի և Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության համագործակցության լավագույն արդյունքներից է։